Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման ու սահմանագծման կանոնակարգը, որ երկօրից կքննարկվի կառավարության նիստում, ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանի համար անհասկանալի է։ Ընդդիմությունը հիմնավորում է, թե այս փաստաթղթով վարչական սահմաններին հղում չկա, որով էլ սահմանազատման հիմք դրվի։ Կողմերն ընդամենը տարածքային ամբողջականություն են ճանաչում։ Ալմաաթայի հռչակագրով սահմանազատումը, ըստ ընդդիմադիր պատգամավորի, Ադրբեջանի ձգտումն է։ Ալմաթայի հռչակագիր Ադրբեջանը վկայ կոչում էր, որպեսզի ցույց տար, իբրև թե որ սովետական միության փլուզման պահին Ղարաբաղը եղել է Ադրբեջանի կազմում, հետևաբար ուտի պոզիտետիս յուրիս սկզբունքով, այսինքն ինչ որ իմն է այդ սկզբնակետով առաջնորդվելով, պետք է Արցախի հարցը լուծի Ադրբեջանի ներքին իր օրենքների շրջանակներում, որի դեպ մերժվեց թե ՄԱԿ-ի կողմից, թե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Դա էր պատճառը, ինչու է Ադրբեջանը դեռևս 2008 թվականից այդ թղթի կտորը առաջ մղում։ Ընդդիմության համար անընդունելի է նաև, որ հատվածական սահմանազատում ու սահմանագծում լինի։ Առաջարկում են, որ սահմանի ամբողջ երկայնքով վիճելի հարցերի շուրջ համաձայնություն լինի, հետո սկսվի բուն գործընթացը։ Ես նկատի ունեմ, եթե ամեն ինչ համաձայնեցված չի, ուրեմն ոչինչ համաձայնեցված չի, որովհետև Ադրբեջանը կարող է Հայաստանին պարտադրել ինչ որ մի զիջում, ինչ որ մի հատվածում, խոստանալով համարժեք զիջման գնալ մեկ այլ հատվածում։ Հայաստանը կարող է հավատա, Ադրբեջանը հերթական անգամ կարող է խափի և ծուղակցի։ Իշխանական պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը հակադարձում է, պայմաններ դնելու դեպքում սահմանազատումը կարող է տասնամյակներ տևել։ Իրենք նախընտրում են գնալ այն ճանապարով, որ իրատեսական են համարում։ Այսինքն, եթե մենք շարունակենք ասել, եթե մենք ասել, քանի դեռ ամբողջ սահմանը համաձայնեցված չէ, ոչինչ պետք չի ստորագրվել, այդ սահմանը կարող է համաձայնեցվել 20 տարուց, արդյոք Հայաստանի Հանրապետության շահերից բխում է դա, թե ոչ։ Իրենք կարծում են, որ բխում է, իսկ ես կարծում եմ, որ դա շատ ռիսկային է։ Ընդդիմությունը սահմանազատման այլ ճանապարհ էր առաջարկում, 5 ամիս առաջ նախագիծ էր շրջանառության մեջ դրել, որ գործընթացը սկսեն ոչ թե 1991-ին ընդունված Ալմաաթայի հռչակագրով, այլ հետպատերազմական 93-ի սահմաններով։ Իշխանությունն այս առաջարկը չընդունեց, քանի որ համարում էր, դա կնշանակի հրաժարվել Արցվաշենից ու 90-ականներին ադրբեջանական վերահսկողության տակ անցած այլ հայկական տարածքներից։ 44-օրյա պատերազմից հետո 2021-22 թվականներին Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքից շուրջ 140 քառակուսի կիլոմետր տարածք է օկուպացրել։ Ինչպես են անելու սահմանազատումը։ Իշխանական պատգամավորը պնդում է, կպահանջեն Ադրբեջանը վերադարձնի այդ տարածքները, բայց վստահ չէ գործընթացը, որ հատվածից են սկսելու։ Եվ Հայաստանի Հանրապետությունը բնականաբար պնդելու է, որ Ադրբեջանը դուրս գա թե Սյունիքի և թե Գեղարքունիքի և թե Վայոց Ձորի օկուպացված տարածքներից, թե ինչ հաջորդականությամբ սահմանազատման և սահմանագծման գործընթացը տեղի կունենա, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել։ Տավուշ-Ղազախ հատվածում սահմանազատումն առանց կանոնակարգի արվեց։ Վարչապետ Փաշինյանն այն որակել էր պիլոտային, եւ այդ փորձի հիման վրա էլ պետք է ստեղծվեր կանոնակարգը։ Այս փաստաթուղթը դեռ պետք է մանրամասն քննարկվի խորհրդարանում եւ վավերացվի, թե երբ առայժմ հստակ չէ, սակայն հայտնի է, որ ընդդիմությունը բավարար ձայներ չունի այն տապալելու համար։